Միացյալ Նահանգները կարևորում է Ադրբեջանն ու խաղաղություն պարտադրում միայն Հայաստանին, ինչպես հայտարարել է Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հական Ֆիդանը TRT հաբերի հետ զրույցում։ Ֆիդանը մի փոքր չափազանցնում է, հասկանալի է, որ նա այսպես ուզում է որոշակի մեսիջներ ուղղակի, թե իր հասարակությանը, թե Հայաստանի հասարակությանը։ Աշխարհի տարբեր կետերում Թրամփի վարած քաղաքականության մասին խոսելիս թուրք դիվանագետը նկատել է, որ Կովկասում խաղաղությանն աջակցում է Թրամփը ու այնինչ անում է լիովին համընկնում է Անկարայի արտաքին քաղաքական գծին։ Kafkaslardaki barışı destekleyen. Միացյալ Նահանգները աջակցում է Կովկասում խաղաղությանը, կարևորություն է տալիս Ադրբեջանին ու խաղաղություն պարտադրում Հայաստանին։ Bölgedeki hedefler Մեր տարածաշրջանային նպատակներն ու Թրամփի վարչակազմի նպատակները համընկնում են։ Azerbaycan. Հարավային Կովկասում Ադրբեջանի դերը Հայաստանից վեր դասելու Ֆիդանի մտքում ճշմարտություն նկատում է հայ քաղաքագետը։ Դա մի քանի բաց հրապարակային դրվագներով էլ է ապացուցվել։ Անցած տարի Վաշինգտոնում հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի նախաստորագրման վկա դառնալուց 2 ամիս անց Շարմ էլ-Շեյխում Թրամփը հայտարարել էր, որ հանուն Ալիևի է կարգավորել հակամարտությունը, իսկ Հայաստանի վարչապետը ստիպված էր եղել ներկայանալ, հիշեցնելու համար ով է ինքը։ Միայն այն, որ Թրամփը շատ լավ հիշում է Ալիևին, իսկ Նիկոլ Փաշինյանին չի հիշում, շատ բան մասն է խոսում։ Բայց քաղաքագետը չի կարծում, թե Թրամփի վարած քաղաքականությունը հայ-ադրբեջանական բանակցություններում կարելի է հակահայկական անվանել։ ԱՄՆ եւ Թրամփի օրոք դա շատ ցայտում է, հստակ իշարին է աշխատում եւ նա իր շահերը տարածաշրջանում թույլատնել Ռուսաստանի եւ Պարսկաստանի դիրքերը։ Հավանաբար հենց այստեղ են համընկնում Միացյալ Նահանգների ու Թուրքիայի շահերը, ինչպես Ֆիդանն է հայտարարել։ Եթե դա ենթադրում է Թուրքիայի դերակատարությունը մեծացնել, ապա ԱՄՆ-ն ամբողջությամբ համաձայն է դրա հետ, որովհետև Թուրքիան իր դաշնակիցն է ՆԱՏՕ-ում եւ բացի այդ շատ լավ մտերիմ հարաբերություններ կան Թրամփի եւ Էրդողանի միջեւ։ Եթե անգամ ուղին, որին Թրամփն իր անունն է տվել, իրականում հենց նույն Զանգեզուրի միջանցքն է, ինչպես պնդում է Ադրբեջանի նախագահը, ապա այդտեղ մեղավորը ոչ թե Թրամփն է, որ Հայաստանին հակահայկական նախագիծ է պարտադրել, այլ Երևանը, որ պատրաստ է եղել զիջումների գնալ։ Եթե Հայաստանը պատրաստ է հեշտությամբ զիջել կարմիր գծերը, գնալ զիջումների եւ դա բխում ԱՄՆ-ի շահից, ապա ԱՄՆ-ն գոհ կլինի դա։ Իսկ Ադրբեջանը դասեր է քաղում պատմությունից։ Այսօր անգամ Թրամփը չի հիշատակում, որ առաջին նախագահության ժամանակ Սերբիայի ու Կոսովոյի հակամարտությունը կանգնեցնելով իր անունն է տվել մի լճի։ Ստորագրեցին, լիճի անունը դրեցին եւ դա ինչու հիշեց դա, որովհետեւ Ալիևը շատ լավ հասկանում է, որ Թրամփը անընդհատ ուշադրություն փոխում։ Ալիևը գիտի նաև, որ Թրամփը չի կարող հավերժ նախագահել Միացյալ Նահանգներում, բայց նրա միջնորդությամբ բացվելիք ճանապարհը Սյունիքում նախ կարող են Թրամփի ուղի կոչել, հետո մոռանալ նրա փաստաթղթային անունը։ Լիլիթ Սարգսյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։ Հայաստանում ու աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, կարևորն ու հետաքրքիրը։